Արցախցի 5 տարեկան Էմիլիան Գյումրի քաղաքի բարեկամության զբոսայգում է Արցախցի եւ Գյումրեցի տասնյակ երեխաների հետ միասին։ Արցախից բռնի տեղահանված երեխաների եւ նրանց ծնողների համար թևեր վերականգնողական ծրագրի մեկնարկն է տրվում՝ ազգագրական պարերով, խաղ մրցույթներով։ Թևեր վերականգնողական ծրագիրը, որ նպատակ ունի պատերազմ տեսած և բռնագաղթած 4-ից 18 տարեկան երեխաներին նորից կյանքին ժպտալու առիթներ տալ, մեկնարկել է 2023 թվականի նոյեմբերին «Մենք ենք մեր սարերը» զարգացման գործակալության նախաձեռնությամբ։ Այն եռամսյա ծրագիր է և ունի մի քանի կարևոր բաղադրիչ։ Առաջին կոմպոնենտը դա արտ-թերապիայի միջոցով երեխաների հոգեբանական ուժերի վերականգնումն է, երկրորդը դա սպորտային միջոցառումների, սպորտային պարապմունքների միջոցով ֆիզիկական ուժերի վերականգնումն է, եւ վերջին կոմպոնենտը դա զարգացման կոմպոնենտն է, մտավոր ուժերի վերականգնումն է դեռահասների համար։ Նաեւ ունենք մի քանի կոմպոնենտ նախատեսված ծնողների համար։ Ծրագրի կարևոր բաղադրիչներից նաև համայնքային միջոցառումներն են, որոնց միջոցով կապեր են ստեղծվում տվյալ համայնքում ապրող տեղաբնակների և արցախցիների միջև։ Ծրագիրն իրականացրել են Դիլիջանում, շարունակում են Գյումրիում և նախատեսում են նաև Սյունիքում։ Կարևոր կոմպոնենտ է հանդիսանում նաև ճանաչողական այցերի կոմպոնենտը, քանի որ երեխաները և ծնողները բռնի տեղահանված անձիկ ընդհանրապես շատ են կարոտում իրենց տունը, շատ անգամ չեն կարողանում հարմարվել այն նոր պայմաններին, որտեղ իրենք բնակություն են հաստատել։ Մենք հասկանում ենք, որ մենք չեն կարող իրենց այս պահին վերադարձնել Արցախը, բայց մենք կարող ենք ցույց տալ մեր Գյումրին կամ Դիլիջանը այն տեսանկյունից, որպեսզի երեխաները սիրահարվեն իրենց նոր տանը։ Բռնի տեղահանումից հետո Գյումրին արցախցիներին շատ ջերմ է ընդունել, բայց կարևոր են ծրագրեր, որոնք թույլ կտան արցախցիներին այս համայնքի լիարժեք անդամը զգալ, ամբողջությամբ ներգրավել համայնքային կենքին։ Երևի թե մենք են քիչ համայնքներից ենք, ովքեր գիտեն ապրումակցելը ինչ է, և մենք էլ ենք անցել մեծ աղետների միջով, և մեզ համար շատ կարևոր է այն ամեն ինչ, որ մենք ենք ունեցել, ինչ փորձառություն, որ մենք ենք ունեցել, ինչ դժվարությունների միջով մենք ենք անցել, աջակցել, որպեսզի մեր հայրենակիցները մի փոքր ավելի ազատ լինեն և ավելի հեշտ հաղթահարեն այն մեծ մարտահրավերները, որոնց առջև իրենք հիմա են կանգնած։ Թևեր վերականգնողական ծրագրում, որն առաջնային իրականացվում է 3 համայնքում, կազմակերպիչները նախատեսում են 400 երեխայի ընդգրկել։ Լուսինեի 3 բալիկներից 2-ը, Անիի 2 բալիկներից 1-ը Գյումրիի թևեր կենտրոնն են հաճախելու։ Ակնկալիքս երեխաների ինտեգրվելն է, հիմնականում իրենց տարիքակից երեխաների հետ, որովհետև Արցախից տեղափոխվելով այստեղ երեխաները կարծես թե շփվելու ցանկություն չունեն իրենց հասակակիցների հետ։ Հիմնական շեշտը, հիմնական մտածմունքս դա է, որ կարողանան իրենց ընկերներ գտնեն, ինտեգրվեն հասարակությանը։ Երբ որ մենք փորձում ենք երեխաներին տարբեր բաներով զբաղեցնել, որպեսզի նրանք ստրեսից դուրս գային, կարծես արդյունքը քիչ էր, որովհետև արմատապես չէր այդ ամեն ինչը, լիարժեք չէր, ինչ որտեղ կիսատ էր մնում, ինչ որտեղ թերի էր, ինչ որ բան, իսկ այստեղ համալիր է ամեն ինչ։ Մենք ենք մեր սարերը զարգացման գործակալությունը, որի հիմնադիրը Ռուբեն Վարդանյանն է, նպատակ ունի ընդլայնել թևեր վերականգնողական ծրագրի աշխարհագրությունը։ Արցախցի բալիկներին ուզում են նորից թևեր տալ, որ նորից հավատան մանկության հեքիաթին, որ նրանք էլ թևեր տան իրենց երազանքներին։